Շատ սիրելիներ, քույրեր եւ եղբայրներ, կբարևենք ձեզի այսօր, ոսամ դերոշմով լավ եք, օրհնված կսկակ եւ ուրախ եմ որ այսօր անգամ եւս միասնապար ձեզ պիտի ծառայենք Աստծո խոսքը եւ այսօրվան նյութը շատ է տակրական նյութ մնե եւ փառք ու դամաստծո որ այսօր դարձյալ իմ հետս է Բոստոնի ցանկի աղբյուր եկեղեցի հովիվ եւ բժիշկ Թորքոմ Գարաբեդյան։ Բարի եկած ես պատվելի։ Բարի տեսանք։ Շնորհակալ եմ, որովհետև սպառված ժամանակիդ մենք միշտ դրամատրված կլանք ազոզո գործերուն, մանավանդ երբ որ սպառված կլանք, երբ որ մեր հանգիստեն գելենք եւ գուզենք դալ մեր ասկին, գուզենք դալ մեր քույրերուն, եղբայրներուն, ինչ որ գրնանք դալ, որովհետև ամեն մեկ խոսքը, որ դու գլսես կրնա ադ վարգանին քեզի տպնալ, եթե դու ագանջ ունես լսելու եւ եթե սիրտդ բաց է։ Եթե սիրտդ բաց չէ, եթե հոգիդ կոց է, դու գարնես սովորական գլսես, ցերկի հերացանակ բռնելով, բայց եթե ասես դեր այսօր խոսե ինձի, որովհետև նյութը բժշկությունը Քրիստոսի մեջ է։ Եվ Եվ մենք գիտենք, որ բժշկությունը միայն մարմնավոր բժշկություն չէ, մտքի բժշկություն, ըսկացումներ են ազատագրում, ներքին բժշկություն, եւ այսօր արիթը ես պիտի դամ բադվելիին, եւ թեպետև կարևոր նյութ մնե, բայց պիտի հարցնեմ, ինչու համար ասնյութը ընդրեցիք։ Այո, շատ սիրով։ Աստույտ ընդրեցի իրականության մեջ, որովհետև սկան որ մարդկության փուն պետք է ինքզինքը գտնելն է Քրիստոսի մեջ, որովհետև մարդկության սկիզբեն ի վեր մարդուն ամենամեծ վերքը եղած է Աստծո հետ իր հարաբերության խզվելն անմիջապես յետք մարդ փորձերու անցած է, որ ինքնապավը սկա, որ ինք Աստծո պետք չունի կամ թե ինք այլևս իր միջոցներով գրնա ինքզինք ապահովել։ Եվ գրստենք, որ ծննդոց 3-ի մեջ մեղքեն յետ կդեսնես, որ մարդ անմիջապես իր միջոցներուն թիմելով կսկսի ինքզինքին ծածկոց կազմել, այսինքն մարդը կսկսի դերևով ինքզինք ծածկել եւ այսպես կարծես ցեվացնել, որ ինքը ինքնապավ է առանց Աստծո ցևով ինքզինք ապահովելու եւ պետք չունենալու արարիչին։ Եվ կդեսնես, որ մարդ միշտ մերկ եղած էր սկիզբեն, բայց այդ մերգությունը բնավ չէր սկար, որովհետև մարդը Աստուծո ներկայությամբ բադված եւ ծածկված էր, բայց եւ այնպես եւ որ մեղք եղավ, մարդը սկիզբեն անմիջապես սկաց, որ մերգ է եւ թիմեց միջոցիմը, որ իր մերգությունը կամ ամոթը կոչե, իր անգլերեն բառը vulnerability կսեն, այսինքն իր խոցելի լալը դգար վիճակ սկալով անմիջապես միջոցիմը թիմեց։ Եվ Աստուծո հարցումը շատ քեղեցիկ էր եւ միաժամանակ դարօրինակ լավ ծեվով, որ մարդուն սավ ինչպես գիտակ որ դուք մերգ եք, միթե ով ցեզի հայտնեց որ մերգ եք, այսինքն մարդուն հոգի մեջ մարդ միշտ մերգը լալով բնավ մերգություն չէր սկացած, բայց երբ որ սկաց այդ մեկը մարդը թիմեց այդ միջոցներուն, ուրեմն նույնս իրականության մեջ գուկային դերեն որ մարդը բադմուչյանը սկիզբենի վեր ցևերով մինչև այսօր ամեն թարու մեջ տարբեր ցևով ցևերու գտիմե որ ինքնապավս կա կամ առանց Աստուծո պետքին ցանկ քալե եւ թե այսպես քալելով մարդ անգամ բժշկութենի հերու կմնա եւ թե միայն բժշկություն միակ բժշկությունը կարելի է մարգարեաբար որ Աստվածը սկիզբեն ասավ իրենց եթե նայք ծննդոցի մեջ կնստես Աստված եթե մի մեջ առաջին մահը Աստված պատճառեց ինչպես որովհետեւ կենտանի մորթ առնելով աթամինի եւ մերգությունը ծածկեց որ մարգարեություն էր որ գահիթներ որ զոհը պիտի լա որ ամեղ պիտի լա որ ծեր մեղքին պատճառով պիտի լա պիտի թափվի ադոր արյունը եւ ինք պիտի լա միջոցը որ դուք ծեր ինգած վիճակեն մերգ վիճակեն դգար վիճակեն գործված վիճակեն վերագանքնիկ այդ ինչ որ մարդ փորձած էր դերևով անել ցեվականորեն դիցաղելի էր իրականության մեջ որտեվ նույնքան մերգ էր բայց Աստված առաջին այդ զոհի կորձի օրինակը ցույց տալով մարգարեություն ցույց տվավ որ կհայտներ որ պիտի կա մեկը զոհը որ մեղք չունի եւ ինք պիտի լա միջոցը որ դու վերաթարնաս վերագանքնվիս այս էր ուրեմն նյութիս բուներ շնչումը եւ գուզեմ նյութին անցնեմ ես Այո, այո, նյութին այո։ ուրեմն գուզեմ ասոր մասին շատ հadouk համար մխոսիլ որ Գողոսացիս 2 9-ին եւ 10-ի մեջ է ուր գխոսի հավատացյալին փուն մարդուն պետքի մասին եւ կարծես կամփոփի ասփորոր ամբողջ սածս հիմա մեկ համարի մեջ ուր գհայտնի մարդուն իր պետքը իր ամբողջությունը ինչի մեջ է թե մարդ կնամբողջ կյանքը վազել առանց հանդիպելու բուն պետքին բուն միակ ծևին որ զինք պիտի ամբողջացնե եւ եթե մեկ բան չի դագնե որ շատ բան չի ուզված մարդին այդ մեկ բանը ջանչնա ինք պիտի սկա իր ամբողջությունը եւ առողջությունը ուրեմն նայենք
Գողոսացից 2:9-10 որովհետև մարդացած, այսինքն մարմին արած, մարդուն հայտնի դարձած Քրիստոսի մեջ կփնագի աստվածային բնության ամբողջ լիությունը, ինչ որ Աստված է, ով որ Աստված է, իր քեղեցկությամբ, իր բոլոր կարողությամբ, ըստորոքելիներով Քրիստոսի անձին մեջ է գսե, որ բարձ մարդու գերբարանքով եկավ։ Եվ դուք կսե խոսելով մեզի, ձեր ցանկին լիությունը, այսինքն ամբողջությունը կդակ, ոչ բիդի գտնեք, կդակ Քրիստոսի գադարած գործով, կդակ միանալով անոր Քրիստոսին, որ գլուխն է ոգեղեն աշխարհի բոլոր իշխանություններուն եւ բեդություններուն։ Այսինքն Հիսուսի անուն այստեղ կբացատրվի որպես բոլոր բեդություններեն, բոլոր զորություններեն քերիվեր, եւ նաեւ մեզի կբացատրվի, որ այդ անձին, Քրիստոսի անձին միանալով է, որ մենք կգտնենք մեր ամբողջությունը, մեր առողջությունը եւ մեր լիությունը։ Եվ ուրեմն քարոզիչ մգա որ շատերուն հայտնի է Ռայնհարդ Բոնքի, որ ապրիգեի մեջ մեծ քարոզչության կորձրավ եւ շատ միլիոններ աստուծո բերավ։ Ինք կսե որ կարևոր չէ ինչքան 0 կդեսնես ինքը, եղիր 0 ասավ։ Այնքան անի որ մեկին կով գեցած 10 ստոնսավ։ Այսինքն դու ջանցիր որ ինչքան ամբողջ կյանքը անցնես վերքերով եւ ասես որ ես ան կարող եմ, ես հիվանդ եմ, այս հիվանդությունը այսքան ժամանակ եկա, այդ կխոսենք մարդուն ինքնությունը եւ մենք գիտենք որ մարդ դգար է իր ինգատ վիճակով եւ բայց այս ամենը ասելով բժշկության չենք հանդիպիր, բայց եւ որ մեկ հատ ջանչնանք որ ինձի համար գադարեց այդ զոհը Քրիստոս, ես իրմով կսկամ եւ գաբրիմ իրականություն ամբողջության, ինչքանալ դգարելամ իրմով բժշկությունս կդածեմ։ Եսայա 53-ի մեջ կսե որ իր վերքերով ես բժշկվեցա, այսինքն ինչու անցյալով կխոսի, ասել գուզե գադարած գործի մասին, այո մարգարեություն էր դարիներ առաջ Հիսուսի կալեն, բայց կխոսեր արդեն գադարվելիք եւ գադարվող գործի մասին, որ Հիսուսով ամբողջացավ։ Երկրորդ համարը որ ասոր մասին նաեւ գուզեմ խոսիլ, Նիկոդեմոսը որ ուսուցիչն էր օրենքին, Հիսուսին գուկակախնի եւ հարցումները կհարցնի, գուզե հասկանալ փրկության մասին, գուզե հասկանալ ինչպես մեկը գտնա փրկվել եւ Հիսուս իրեն պատասխան կտա եւ շատ անգամ Հիսուս պատասխաններ կտա, որոնք մարդուն այսպես շոկ կնեն մեկ։ Այո։ Չի հասկանալ միջավայր մարդը եւ այսպես ավելի կցնցվի եւ ես եկա հարցում ինձ պատասխան առնելու ավելի շփոթեցա եւ Հիսուս իրեն նույնիսկ ասե որ եթե չհասկացար այս մեկը, այսինքն հարց է որ չհասկանաս այս մեկը, որովհետեւ իրեն պատասխանը դված պատասխանը գագնգալվի որ մարդ հոգիով հասկանա եւ գուզեմ այս մեկը լավ հասկանանք, Աստծո խոսքը բնավ դժվար չէ։ Եվ որ կգարտանք շատ անգամ, գարտից փիլիսոփա պետք է լանք որ հասկանանք կմտածենք, բայց իրականության մեջ ինչքան բարձրությամբ մոտենանք, Հիսուսի ասածի նման, մանուկի նման մոտենանք, այնքան բացատրելի է, այնքան բարձ է, այնքան սկացումներդ կգերագրե, այնքան միտքդ կգերագրե, այնքան հոգիդ կգերագրե։ Այսինքն այդքան բարձ է որ մանուկը կգնա հասկանալ, եւ այդքան բարդ է որ փիլիսոփան չի գնա հասկանալ։ Երկուքն ալ ճիշտ են։ Սո ինչ գեղեցիկ է այս մեկը հասկանալ։ Ուրեմն Հիսուս այսպես պատասխան տալեն յետքիրեն, որ կխոսի վերստին ծնունդի մասին, եւ Նիկոդեմոս չի հասկանար։ Հիսուս ինքզինք կհայտնե իբրև միակ լուծումը մարդուն փրկության եւ այսպես կխոսի։ Ուրեմն մի դիգարտամ Հովանես 3:14-15 Եվ ինչպես Մովսես բղինցի օծը բարձրացուց անաբադի մեջ, նույնպես էլ մարդու որդին պետք է բարձրանա, որբեսի անոր հավատացողը հավիտենական կյանք ունենա։ Okay, որովհետև Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդինը դվավ որբեսի անոր հավատացողը չգործվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև Աստված որդին աշխարհ ղրգեց ոչ թե որբեսի աշխարհը թադաբարդե, այլ որբեսի աշխարհը փրկե։ Ուրեմն այս մեկը հասկանալով երթանք թվոց 5 դագարանի մեջ, Numbers անգլերենով, հայերենով թվոց 21-րդ գլուխ, ուր գխոսի Իսրայելի հարցը Աստուծո հետ եւ Աստուծո առաջարկած լուծումը մարդուն ինգած հիվանդոտ դգար վիճակին։ Ուրեմն հասկանալով որ Քրիստոսի մեջ է Աստուծո ամբողջությունը, հասկանալով որ Քրիստոս ինքզին կհայտնե իբրև միակ լուծումը եւ ինքզին կփախտադե բղինցե օծին անաբադի մեջ կդարվածի կորձին, որ պիտի պատմության մեջ հասկանանք, ուրեմն Հիսուս կսե մարդուն բժշկությունը պիտի կդարվի, երբ որ Քրիստոս բարձրանա, ճիշտ ինչպես բղինցե օծը բարձրացվեցավ անաբադի մեջ։ Ուրեմն Հիսուս եւ այն մարդոց համար, որոնք շատ շփոթած գլան, 5 դագարան, նոր դագարան, որն ավելի վավերական է, ինչպես կարելի երկուքը հավատալ, արդյոք մեկ հատը փոխված է, հստակ պատասխան մգա։
Հին գդագարանը գադարյալ իշխանություն ունի եւ գադարյալ ճշմարտություն ունի։ Եվ Հիսուս չեկավ քանթելու մարգարեությունները, այլ ամփոփչացնելու։ Ամեն անգամ Հիսուս, որ սատանային բարասխան կուտար գսեր քրված է, ըսված է։ Եվ այդ ըսված է, երբ որ գսեր իր բոլոր խոսքերը կբերեր 5 տակարանեն։ Հիսուս եկավ գադարելու մարգարեությունները 5 տակարանին։ Եվ այստեղ անգամ եւս կհիշեցնե, ինչ որ Մովսես անաբադի մեջ կդարեց, որ պիտի գարտանք հիմա, մարգարեություն էր Հիսուսի մասին, որ փուն գադարումն է ամեն ինչի։ 5 տակարանը շուկն էր։ Հուշագություններ գարձես եւ ըլլալիկներուն։ Ըլլալիկներուն համը կամ հոդը գուդար գադարումը եղավ գադարյալ գադարումը ամփոփչական գադարումը եղավ Հիսուսի անձին մեջ։ Եվ ուրեմն քրիստոնեական ամբողջ փիլիսոփայությունը գնաց երկու բառով ամփոփել Քրիստոսի անձը։ Եվ որ անձը Ջանչնա Քրիստոսի անձը, Քրիստոսի գադարած կորձը խաչին վրա, անձը արդեն գտարնա ամբողջ եւ որ իր սիրտը գծրե Քրիստոսի արչեւ գաբաշխարե եւ Հիսուս կընդունի, ինք արդեն կընդունի գադարյալը։ Ինք դակավին գադարյալ չէ, բայց կընդունի գադարյալը եւ կջանչնա իր ամբողջությունը Քրիստոսի մեջ։ Եվ հոն կսկսի փուն կորձը սրբակորձությունը։ Կսկսի Աստվածու կյանքի մեջ իր հոգիով սրբակորձել, նորոգել, հաստատել, բարձրացնել, փառավորել։ Որև Աստված մեզ գսե գանչվածները պիտի փառավորե, ինչու՞ է փառավորե։ Ասել Աստված մեզ իր փառքին կգանչե։ Ուրիշ տեղ մը գսե երկրորդ Կորինթացիս 3-ի մեջ, որ Քրիստոսի հոգին խաղաղություն կբերե, նորոգություն կբերե, կփոխագերբե Քրիստոսի պատկերին համաձայն։ Ուրեմն, այո, ես կընդունիմ Քրիստոսի դգարությանս մեջ, կփրկվիմ, երբ զինք կընդունիմ, եւ Սուրբ Հոգին արիտ կուդամ, որը սկսի իմ կյանքիս մեջ այդ կորձը սրբակորձելու, գադարելակորձելու, փառավորելու, որ ես հետս հետ ավելիով եւ ավելիով նմանիմ Քրիստոսին, եւ ինչքան մոդենամ իրեն, այնքան նմանիմ իրեն, եւ ինչպես Բողոս ինքը կսե, ինձի imitate me, այսինքն կսե հայերենով գաբգեցեք բարը բիդի չսեմ, կսե ընթորինագեցեք իմ օրինագս, արեք իմ օրինագս, որովհետեւ ես Քրիստոսին օրինակ արած եմ։ Ուրեմն մեկը որ դգար մարդ է, Բողոս, որ անգադար մարդ էր, կճանչնա որ ես ինչքան անգադարը լամ, ես որ Քրիստոս եկեղեցին կհալածեի, ես որ ոչրակորձ մնեի, ես ջանցա Քրիստոսը, եւ ես այսօր գրնամ կարոզել իր մասին, կսե թունալ հավատացյալ որ գլսես այսօր, քիցիր որ թունալ գնաս նորոգվիլ Քրիստոսով եւ ջանցնալ նույն փառքը, նույն նորոգությունը եւ նույն բժշկությունը։ Ուրեմն երթանք թվոց 21 նախ ասեմ որ Իսրայելի ժողովուրդը Աստված զայրացուց եւ զզվեցուց կնան կսել անաբադի մեջ, որովհետեւ հագարակ դեսած լալուն Աստուծո անթիվ հրաշքները եւ մանավանդ Գարմիր ծովուն բացվիլը, հրաշքով անցնիլը Եգիպտոսի մեջ Եգիպտոսի թեմ 10 բադիժները, որ Աստված որ կորձեց Աստված Մովսեսին միջոցով եւ Ահարոնին միջոցով, որ ազատ է իր ժողովուրդը։ Ուրեմն ասել գուզենք ժողովուրդը փաստի աբացույցի բագած չուներ, թե Աստված ողջ է եւ Աստված գսիրե։ Հաց հագարակա որ Իսրայելի ժողովուրդը ըմփոստացավ։ Ամեն քայլի մեջ մանավանդ որ մարմնավոր մարմինի հետ կապված պետք ուներ եւ անմիջապես չեր դեսներ ուներ ուզածը, անմիջապես կվերակրեր որ Աստված բարի չէ, որ Աստծո նպատակը բարի չէ եւ թե Աստված իրենց հանած է որ սպանե անաբադի մեջ, չարչարե անաբադի մեջ եւ իրականության մեջ կուզեմ այստեղ ասել, այս ցայնը հավատացյալը շատ հստակ ունի իր կյանքի մեջ։ Այո, ամեն օր։ Այո, եւ իմ բادرազմը սադոր թեմ տնել։ Վերջերս այսպես քանքադի ցայնը սկսած էր քալ մեջս, դգարության վիճակի մեջ, հոգնած վիճակի մեջ, հիվանդ սկալու վիճակի մեջ եւ ասի որ անմիջապես ես այսօր գլուխը պիտի գդրեմ կյանքիս մեջ, որովհետեւ այս ցայնը եթե արդոնեմ, անցայն ծևով գուկա, սկացումով գուկա, բայց փողոք մնե, քանքադ մնե եւ ամեն այս սկացումներուց եթե բահվադած գա որ ես չեմ գնար վստահիլ իր ծրագիրին, չեմ գնար սկալ որ ինք հիմա ներկա է եւ ուրեմն կսկսի մտածել որ ինք օքեյ է որ ես այսպես չարչարվիմ, ինք չուզեր որ ես լավանամ եւ գվերակրեմ իմ սկացումներս, որ թե գարձես Աստված լքած է չուզեր կամ բարեսեր չէ կամ բարի կամ կչունի գարձես։ Միջ Աստված իր խոսքի մեջ կսե հստակ, ես իրենց բարի կնելով ես պիտի ուրախանամ։ Այսինքն ես Աստված համոզելու պետք չունիմ, որ Աստված բարի պիտի ունի ինձ։ Աստված արդեն որոշած է բարի կնել, արդեն որթին գրգեց իմ մեղավոր վիճակից մեջ եւ իր սերը հայտնեց իմ մեղավոր վիճակից մեջ, ուրեմն Աստված համոզվելու կորձին պետք չունի, համոզելու պետք չունիմ, որ օրհնրիմ։ Ես ընդունելու պետք ունիմ, որ ինք բարի է
որ իր գամքը շուքի նման չի փոխվիր, որ միշտ բարիքը սկուզե, բայց ցևը գա Աստուծո։ Բարիքը թափելու իմ կյանքիս մեջ։ Աստված պիտի գտնվի, օրնությունները, որ ես կունենամ, անգախ չեն, անգապ չեն Աստուծո գամքեն։ Օրնությունները, որ ես կունենամ, ուղղագիորեն գապված են Աստուծո անսին հետ, եւ իմ հարաբերությունս Աստուծո հետ շտկելով է, որ ես այդ անձրևները կսկսեմ վայելել։ Գիտես ինչ Օրինակի գեղեցիկ է։ համար, այո, Այո։ օրինակի համար, երբ որ դու գսիկ, որ կանկադի, ասենք, հոգիմը ունեցակ, բայց շատ անգամներ այդ կանկադը, ասենք, չի կատարվիր, որովհետև մարմնաբես հոգնած գլանք շատ։ Այո, այո, այո։ Եվ Ասել չէ, Աստված որ հավատք է բաքսած ենք։ չէ, եւ գուզեմ նաեւ ասել, որ Աստված այդ դգարությունը շատ լավ գիտե։ Այսինքն Եբրայեցիներուն գիրքը հստակ կխոսի այսօր մասին, որ մենք չունենք քահանայապետը, որ մեր դգարությունները չի գնա հասկանալ։ Ասա մենք ունենք քահանայապետը, որ լավ կհասկանա մեր դգարությունը եւ կգարեկցի, այսինքն կթա։ Որովհետեւ ինչ բաներով որ ես փորձված եմ կամ կփորձվիմ, Քրիստոս ինք նույնպես իր մարմինի մեջ փորձվեցավ։ Եվ գուզեմ այստեղ փակակից մնել, սատանան փորձեց Հիսուսը քանի ծևերով։ Մանավանդ անաբադի մեջ։ Մանավանդ երբ մարմինով անոթի էր։ Մանավանդ երբ ամեն արիտ կար որ գնար գասկածիլ իր հորը իր հետը լալուն վրա եւ մերժեց արիդալ սատանային եւ այն ցևը որ Հիսուս ինքզինքը բադսպարեց կամ պաշտպանեց սատանային միտքերեն ամեն անգամ խոսքի մեջ մնալով եղավ սա քրված է ըսված է այսօր որուն գսեի քույրերեն մեգուն հետ գաղութեի եւ գսեի որ հիմա ինչ որ գսկաս որ ցավ հոգնություն անհանգստություն բայց գսեի որ գիտես որ մարդ գավրի ամեն մեկ խոսքով ոչ ընդհանրապես խոսքով աստուծո խոսքով միայն Աստուծո ամեն մեկ խոսած խոսքով Եթե Քրիստոս պետք ըսկաց իր մարմինի մեջ եղած ժամանակ ըսելու սատանային եւ հիշեցնելու ինքզինքին որ մարդ գաբրի ամեն մեկ բարով որ հորմեն գուկա խոսքեն գուկա ըսել է որ ես պետք է վստահիմ խենտիբես Աստուծո խոսքին ըսել է ըսկացումներ կան որոնք պետք է լրացնեմ եւ խոնարեցնեմ որովհետեւ եթե ես չնեմ իր ըսկացումներուս լրացնելը ես ուշ կամ գանուխ պիտի ըմպոստանամ Աստուծո թեմ Եվ այդ քանքադի ցայնը շատ գանուխ շատ փորձիչ է, որովհետև սկիզբը սկացումն է, եւ ես միշտ կսեմ միտքերը եւ սկացումները որ ունենանք, սկացում եւ միտք են ասված մեզ չի թադերանուց համար։ Բայց եւ որ ադոնք ընդունենք մեր սրտի մեջ, այլևս սկացում են գտարնան մտածելագերբ mindset եւ կսկսենք այլևս ադոր համացայն աղոթել, ադոր համացայն որոշել, ադոր համացայն հավատքի դուրս քայլեր առնել Թեր գաղոթենք թեր եկեղեցի գերտանք, բայց մեր սրտեն արդեն տշնամացած ենք Աստծո հետ։ Իսրայելի ժողովուրդ ընդրված էր Աստծո հետ քալելով թվոց քիրքի մեջ գրեցնենք, որ 7 անգամներ քանքադեցավ Աստծո թեմ եւ քանքադը ասելով ոչ թե ինչպես երեխամը խաղալի կուզե, քանքադը եղավ գասկածելով Աստծո նկարակիրին եւ Աստծո բարի գամքին վրա։ Եվ Սամոս 103:7-ը Ասի հիշեցում է գնաք ցերկով արցանակրել լսողներուն համար գսեմ, որ գսե որ Աստված իր կորձերը ցույց տվավ Իսրայելին, բայց իր ջամփաները ջանցուց Մովսեսին։ Ինչ է տարբերությունը։ Մեկը միան թուրսի կորձերը տեսավ, ծովին բացվիլը, փարավոր կորձը, բայց Մովսես Աստուծո ցևերը հասկացավ, սրդի ցևը հասկացավ, որտեղ Մովսես այդ անձն էր, որ իր ազատ իր ինքզինքը գվերաբահեր կբահեր Աստուծո ներկայության համար։ Գսե որ Մովսես գուզեմ թեմքը տեսնել։ Նույնիսկ եւ որ Աստված Մովսեսին ասա որ պիտի երթաս խոստացված երկիրը ժառանգես, Մովսեսը ասավ եթե ինձի հետ պիտի չգաս, ես չեմ ուզեր երթալ։ Նույնիսկ խոստացված գատ եւ մեղր փոխող երկիրը որ Աստված ասավ ես քեզի գտամ օրնությունը, գադարյալ երկիրը մնե քեզի համար է։ Գիտեք մենք շատ անգամ գուզենք Աստուծո մեկ, գուզենք եթե ունենանք կսեմ ես քեզ քու եդեվետ պիտի կամ պիտի հնազանդ տլամ, պիտի նվիրվիմ քեզի Պայմաններ գտնենք կարծես, բայց ասոնք կլանի, որ մենք միան Աստծո ցերկերուն գնայինք Իսրայելի նման, որ միայն երբ որ ճուրը ունենար, մանանան ունենար, ծովին բացվիլը տեսներ, գսեր, «Օ, փարավոր է դերը», մինչև հաջորդ քանքադը պատրաստեր եւ որ մեկ օրանոթի մնար։ Գիտես, ինձ համար շատ դարօրինակ է, որովհետև ինչպես որ ասիր, իրենք ուղագի Աստծո որոդումներով, ցայներով լսեցին, երբ որ Սինա լերան վրա ելավ Մովսեսը եւ վերջը Ահարոնը տեսան, բայց երբ որ իրենց պիտի պաշտպանեմ, սեբենք թե դեղ մգա որ տեսան եւ հրաշքները վայրեցին, բայց 40
դարի ատմանանան ուդելեն այլևս քանեցան այսօր մենք դունին մեջ ընտանիքի անդամներ ունենանք որ ճաշը երկու օր միայն ուդեն կքանքադին Այո, եւ իրենք անիգա ամեն օր բաղմը մտնանք իրենց ասենք մենք հայերենով ասենք իր գոշիկի մեջ մտնանք այո։ ինչպես գրնային չքանքադին Այդ նախ եւ առաջ այդ 40 օրվա 40 դարվան պատմությունը 40 տարի պետք չէր լար, եթե իրենք Աստծո հետ կալած լայն։ Որոշ ուշացումներ եղան, որովհետև իրենք Աստծո թեմ ըմբոստություններ ունեցան, եւ Քրիստոս քանի դեղերու մեջ Աստված գխոստանա այս սերունդը պիտի չմտնե, որովհետև ջամփուն ընթացքին իրենք բادرազմեցան զիրենք բրգողին թեմ։ Եվ մեր կյանքի մեջ շատ անգամ խոստումին, թեպետ խոստումը մեզի գլա Քրիստոսով, բայց մենք անմիջապես չենք ժառանգեր, որովհետև շատ անգամ լա վստահության հարց կունենանք, լա հանձնվելու հարց կունենանք, լա ուղղակի բادرազմի հարց կունենանք Աստծո հետ։ Օրինակ անցյալին եղած վերքի համար մինչև այսօր գնանալ մեկ Աստծո հետ չի խոսիր։ Սիրտը վրտոված է։ Դու եթե թողեցիր այսպես լակուզավագիտ ես նեղված եմ քեզ մե։ Եվ հաշտվելու պետք ունենք եւ այս նույնը ճիշտ հոմ բիդի կա որ ինչպես մարդ կրնա հաշտվիլ հետո մանանային բարակային գիտեք մանանան ամեն օր նոր էր ես չեմ գնալ ասել թե համը դարբեր էր ամեն օր բայց գիտեմ ամեն օր կդրվեր ամեն օրվա համար այսինքն գիտես Աստծո խոսքը գրված է եւ վերջնական է եւ մարդը այսօր նույն ցեվով գզզվի Աստծո խոսք կարտալեն ես գիտեմ արդեն ես լսած եմ ազգատմությունը արդեն այս մարդը արդեն ինք որոշած է որ ինք պետք չունի խոսքին որովհետեւ արդեն հասկացած է խոսքը մանավանդ ես գլայ որ խոսի մարդոց հետ որոնք քիչ մը թարնացած գլան Աստծո հետ գուզեմ օգնել իրենց եւ գսեն ես գաթոլիկ դպրոց կացած եմ ամեն ինչ գիտեմ գամ մեկը գսե որ ես վանք կացած եմ գամ միշտ եկեղեցի կացած եմ ասամենը լսած եմ եւ ես գիտեմ շատ անգամ ավելի դժվար է այսպես մեկումը խոսել որև այս մարդը կգարձե որ արդեն գիտե որ այո գիտե բադմությունները գիտե բայց դա չի նշանակի իր սրտով հասկացած է Աստծո սիրտը Իսրայելի ժողովուրդը Աստծո բոլոր գործերը գիտեր բայց սիրտը Աստծո չէր դված Ուրեմն եւ որ գխոսի որ Մովսես Աստծո ջամփաները հասկացավ, Մովսես Աստծո սիրտը հասկացավ, ինչպես Դավիթ թագավոր Աստծո սիրտը հասկացավ։ Դեպետ մեղավոր էր եւ Աստված մեղքը դադեց, բայց Աստված Դավիթը սիրեց մինչեւ վերջ, որովհետեւ Դավիթ սիրտով միշտ կփագեր Աստծո։ Եվ ինչքան ալ Դավիթ ասենք, նույնտեն շատ չելեմ, բայց ինչպես Դավիթ նույնիսկ գանքի մեջ գորուստ ունեցավ, բայց Դավիթ գուկար կփագեր Աստծո, որովհետեւ Դավիթ Աստված սիրող մեկն էր։ Մովսես Աստված սիրելու համար բաժարի պետք չուներ։ Մովսես դժվար կյանք ունեցավ։ Շատ դժվար, իրենց մի բոլորին ավելի դժվար կյանք ունեցավ։ Հազիվ ճուրեն ազատեցավ, վերջը փարավոնեն փախավ, ահովիվ եղավ անաբադի մեջ, վերջը Աստված իրմե դժվար բաներ ուզեց, եւ այս նույն Մովսեսը ինքն էր որ ամեն անգամ գաղաչեր Աստծո հաջից մի պարգանալ ժողովրդին, Մովսես որ ինքը հասկացած էր Աստվածով լալու։ Ուրեմն միան ասեմ որ այս քանքադի բաժինին վերադառնալով քանքադը իրականության մեջ ըմբոստություն կնշանակի մեր կյանքի մեջ քիչ մը աստուծմե աստուծո թեմ փողոք կներկայացնի մեր կյանքի մեջ եւ ես կսեմ շատ կարեւոր է որ մենք մեր կյանքի մեջ հասկանանք որ այսպես ընենք մեր առաջ ժամանակ մեկ հոգի կբարե անալ սատանան է կբարե ամենասիրած բանն է որ ես իմ կյանքի մեջ բռնվիմ վերքիմը ցավիմը եւ այդ հարցը փաթեմ ինձ վերմակ ծածկոցնեմ եւ աստծո թեմ լարվիմ Եվ շատ օրինակներ կան Սուրբ մեջ, օրինակ Եղիա մարգարեն կամ ուրիշ մարդիկ, որոնք եւ որ քեշ դուր արած են կամ բادرաշ չեն եղած դժվարության, Աստուծո վրտված գլան, գոչում են հրացած գլան։ Եվ իրականության մեջ հայացքը մինչև այսօր անցյալի բարդություններով, անցյալի վերքերով կամ ներկա դժվարություններով շատ թարնացած գաբրինք։ Եվ թարնացած ասելովս թարնությունը ուղագի գուդե մարդուն ուրախությունը թարն bitter թարն ցանկը ապրիլը ինքզինքս կտշտամացնի Աստծո գարդես Աստված ճշտամիս լար բայց Աստված ինքը այդպես բանը չի ասած Աստված գսե ես իրենց ամուսինի պես եմ բայց իրենք ինձ չմոդեցան իբրև այդ գինը որ ինքզինքը ամուսնության մեջ հարցը որ ինքզինքը բահ Աստծո կով ուրեմն բադմուչան մեջ մտնելու համար գուզեմ ասել ցեզի թվոց 21 պիտի գարտամ Պիտի գարտամ 6-ն 7-ը 4-ն սկսի իրականության մեջ Եթով մի երգիրին բոլորդիկ են անցնելով հովր լեռնեն գարմիր ծովուն ջամփան չվեցին եւ ջամփուն մեջ ժողովրդին սիրտը նեղացավ Թե ուրեմն ժողովուրդը սիրտը նորեն բաժարը կդավ նեղանալու եւ ժողովուրդը Աստծո թեմ ու Մովսեսին թեմ խոսեցան ասելով ինչու մեզ Եգիպտոսեն հանեցիք որ անաբադի մեջ մեռնինք քանզի հաց չկա
շուր չկա եւ այս չնչին հացեն մեր սիրտը զզվեր է։ Հացը մարգարեական օրեն այսօր կներկայացնե Աստծո խոսքը, նաեւ Քրիստոս, որովհետեւ Քրիստոս կսե ես եմ ինքն է ճշմարիտ հացը, չէ՞։ Ուրեմն ասել կուզեմ, որ իրենց ամենօրյա հացը, որ հրաշքով իրենց կդրվեր, եւ այդ խոսքը, որ կարողություն ունի ամեն օր քեզ բահելու հրաշքով, մենք շատ անգամ եթե ուրիշ բաներով դարվինք, բնականաբար կզզվինք խոսքեն։ Աստվածաշունչը մեզ գսե, որ մարդ գշտացած սիրտը կզզվի մեղրեն։ Բայց գսե անգուշտ կամ անոթի սիրտին համար թարը փան անգամ համով գերեվի իրեն։ Ասել գուզեմ, որ երբ որ ես գշտատամ կյանքիս մեջ, լեցնեմ կյանքս, ամեն տեսակ բաներով, դեղ չի բնար, որ ես փապակիմ խոսքը, եւ բնականաբար կսկսեմ զզվիլ, այլևս անհամ գտնել այն խոսքը, որ զիս գերագրելու կարող է։ Եվ ես ինձ համար ամենամեծ warning signs գսեմ, այսինքն ահազանգներեն մեկը գլա, եւ որ ես սկսեմ պետք չսկալու խոսքին։ Չասեմ բաղուճումը կսկսի գալ, փափակի բագասը, գարտալու բագասը, ադիգա ինձ համար դի լուրջ հիվանդության նշան է։ Ասել է որ հոգիս մեջ ես պետք է արթնամ։ Այդ նույն մանան, որ զիս գերագրելու կարողություն ունի, ամեն օր նոր համ դալու կարողություն ունի, ես որոշած եմ, որ ես արդեն գիտեմ այդ մանան։ Ես զզված եմ այդ մաննային ասենք։ Ինչ ուրիշ բան չի գամը, չէ՞։ Եվ իրականության մեջ ես կհավատամ, թեպետ չեմ գնար համար մը գտնել ասում համար, բայց կհավատամ Աստված շատ լավ գիտեր այդ մանան դալը մարդուն իրական պետք կներ։ Այնքան անդեն որ անաբարի մեջ էր այս մարդ պետք էր այդ մանան ուդեր։ Ուրիշ բան մնալ գուզեմ ասել շատ գեղեցիկ այստեղ նյութին հետ կգավվի սելով ասեմ մանան գիտեք գեցավ հազիվ Աստծո ժողովուրդը մտավ խոստացված երկիր մանան թատրեցավ։ Այլևս Աստված ժողովրդին իրավունք տվավ, որ խոստացված երկիրին բդուղեն այլևս ուդե։ Եվ ասել գուզեմ, որ թուն այսօր խոստացված երկիրը մտած ես արդեն։ Ուրեմն այս բադմությունը այո կխոսի մարգարեություն է մեր մասին, բայց մենք դարբեր դեղ մնենք, քան էին այս ժողովուրդը։ Թուն ուրիշ առավելություն մնան ունիս, որ այս ժողովուրդը դակավին չուներ։ Իրենք չէին ճանչնալ Քրիստոսը մեզի պես։ Okay, ուրեմն Աստված շատ անգամ բաժամիջոցներ ալ գործած էր 5 դագարանի մեջ, որ այսօր չի գործած էր նույն ցևով, ոչ թե որովհետև իրենց չեր սիրեր, բայց որովհետև իրենք ներսեն Սուրբ Հոգին ցայնը չէին լսեր, որ խրատվեին, ներսեն Աստծո օրենքը չունեին դագավին, Հիսուսը չէին ընդունած դագավին։ Ուրեմն Աստված շատ անգամ թուրսի միջոցներով կփաստեր իր ներկայությունը եւ թուրսի միջոցներով նույնիսկ կսասներ, որբեսի ժողովրդի մեջ սխալը չդարածվեր։ Բայց օրինակ որ դա մաննային համար Մաննան ամեն օր նոր էր իրենց համար անաբարի մեջ եւ հազիվ խոստացված երկիր մտան այլևս իրավունք ունեցան հոնդերեն ուդելու թուն այլևս որ խոստացված երկիր մտած է Քրիստոսով թուն Քրիստոսեն գնաս ամեն օր գերագրվել դերմը պետք չունիս երթալու որ գերագրվիս այո եկեղեցի պիտի երթաս որովհետեւ հոն խոսքը քեզի պիտի հրամցվի եւ գերագրվի պետք ունիս հավատացյալներուն բայց ես գուզեմ սուրբ վայրը պետք չունիս երթալու հadouk ուխտ մնելու պետք չունիս կամ հadouk աղոթքի դեսագիմը պետք չունիս որ դու գերագրվիս դու Քրիստոսին պետք ունիս դու այսօր պետք ունիս որ խոսքով գերագրես անցդ խոսքի մեջ գտնես ամբողջ պետքդ որ ամեն օր նոր է ամեն օր կարող է այսօրվա հացը քեզի դալու եւ Քրիստոս կարող է ամեն օր քեզի խոսի Սուրբ Հոգին միջոցով ուրեմն այսպես խոսել են վերջը 6-ը պիտի կարդամ ուստի դերը ժողովրդին վրա գիզող օծեր գրգեց որոնք խածին ժողովուրդը այնպես որ Իսրայելեն շատ ժողովուրդ մեռավ այս համար միշտ ինձ ցավծուծած են եղածուծած է ինչպես Աստված այդպես սրավ գսեսոն ժողովուրդը Մովսեսին եկան եւ ասին դիրոջ թեմ եւ քեզի թեմ խոսելով մեղանչեցինք աղոտ գրե դիրոջ որ մեր վրային այս օծերը վերցնե Մեկ բան գուզեմ ցեզ ասել եւ այստեղ մեջ բերում գուզեմ անել անաբադի մասին գարտանք հաջորդ անոնք որոնք թվոց բացած են գնան բանալ հաջորդ գիրքը ուր որ փեն օրինացի մեջ Աստված գխոսի անաբադի մասին փեն օրինաց 8:15 Deuteronomy եւ այս բարերով գարտայդվի եւ այս մեծ եւ ահակին եւ խայթող օծերով եւ գդրիջներով գարիջներով լեցուն չոր ու անչուր անաբադի մեջ քեզ բդծուց ու քեզ անաբադեն չուր հանեց ուրեմն հոս մեզի մեկ բան գսե որ այս անաբադը արդեն ուներ այս օծերը եւ գարիջները անաբադը արդեն անչուր դեղ մներ ինչպես աշխարհը անչուր եւ ցավալի դեղ մնե շատ մցեվերով հոնգա օծ սատանային կորձելու թաշտն է բայց կարևոր չէ որ այդ օծերը գային եւ գարիջները գային Աստված իրենք բահած էր այդ փոլորեն որովհետեւ այդ օծը իշխանություն չուներ իրենց վրա այնքան ադեն որ Աստուծո հետ էին
Եվ ուզեմ հոս նորեն մեջ բերում մնել, որ բարձացնեմ եւ գրնակ ցերկով արցանակրել ծննդոց 3:15-ի մեջ, Աստված ասոր մասին ալ խոսած էր։ Եվային եւ Եվային սերունդին։ Գսե Եվային գսե քու սերունդիդ։ Եվ օծի միջև թշնամություն պիտի տնեմ գսե։ Եվ գսե օծը միշտ պիտի փորձեք ու քարշավարը, այսին գրունգիտ գոմը խածնել, որովհետև այդ ժամանակ փած կլար այդ սանդալներուն գողմը, եւ այն դերին պիտի փորձե միշտ օծը խայտել, եւ գսե քու սերունդը տալ միշտ անոր քլուխը պիտի գողեր գրունգով, որ գխոսի քու մասիտ Հիսուս Ամեն։ ընդունող զավակի մասին գսե թուն հագարակ որ օծը միշտ պիտի փորձե եւ անոր համար գուզեմ ասել բնավ չսենք օրերը չարացած են սատանան զորացած է այո սատանան է մինչև վերջին օրը սատանան պիտի մնա մինչև իր փուն օրը կա որ գրագի լիճ պիտի նետվի բայց մինչև այդ ժամանակ սատանան է եւ այդ լալով սատանային չակնկալենք որ պիտի բարի դառնա մեզ իդ բարի կորձե սատանա միշտ պիտի կացածնելու բայց Աստված գսե պիտի պաշտպանե իր զավակները եւ իր զավակներուն իշխանություն տված է որ գողեն անոր գլուխը եւ սատանան չկարենա վնասել Աստծո զավակին Բողոս Արաքյալ երբ որ գղզին վրա օծ եկավ եւ ցերկը խայտեց Բողոս Արաքյալին Աստված արդոնեց որ Բողոս Արաքյալին ցերկը խածվի բայց Բողոս այսպես թոթվեց փամ մչեղավ եւ շուրջ եղողները կսպասեին որ Բողոս ինչ պիտի լա պիտի մեռնի հիմա վստահ պետք է մեռնի եւ Բողոսին փամ մչեղավ այսինքն օծը թեգուս խայթե թեգուս օտը կացավցնելու որովհետեւ օծը օծ է Okay Աստված այս աշխարհի մեջ այս չար պայմաններում մեջ լալով հանդերձ իր ժողովրդին համար փառք եւ բադի պատրաստած է եւ իշխանություն տված է որ դու գողես անոր գլուխը ժամանակի համար Աստված արդոնեց որ այս օծերը իրենց վրա կան այլևս իբրե բադիժ կամ արդոնեց այդ ժամանակ երուկն ալ կարելի էին որովհետեւ Աստված ֆիզիկական բադիժ գործածեր մանավանդ 5 դագարանի մեջ Եվ նույն ուրեմն համարը ժողովուրդը կտեսնանք հայտնության մեջ, հայտնության 12-ին մեջ, որ հոն կգադարելա կորձվի դարբեր այո ցևով։ այո Գրնանքսել դարբեր ցևով թե ոչ որտեվ ասենք թե այդ խոսքը որ Հիսուսն է որ կգադարե, գիտես դարբեր ծավով մեկ հատ գնաս հստակացնել որ Այո, ես նույն հստակ խոսքը օրինակի հստակ համար գարձես թե ծննդոցի մեջ գսեգոր դեր ասված գսեգոր իսկ հայտնության մեջ կգադարվի գոր չնշանակում այո չէ հայտնություն մենք պաշտպանված չեն գալար գոր օրինակ կոവിഡ്ի ժամանակ մարդիկ օրինակ վակցինները որ արին շատեր պաշտպանվեցան շատեր օրինակ իրենց կյանքը գործընծուցին ադիգա ուրիշ բայց Այսինքն խոսքը սկիզբեն առաջին գլուխեն ասված է ծննդոց եւ ավետարանին վերջին գլուխը 13-րդ համարը նույն խոսքը գրված է այ ես կուզեմ այստեղ բամ հստակացնել որ քերեցիկ է իմա հայտնության մասին անշուշտ կխոսի քալիք բաներու մասին բայց նաև մասնագիտորեն գդարված եւ գդարվող բաներու մասին մեր այսօրվա օրվա մեջ օրինակ ես կհավատամ որ եկեղեցին իշխանությունը դրվեցավ այն օրեն որ Քրիստոս եկեղեցին կանչեց իրեն ծառայելու Պենտեկոստի օրեն Սուրբ Հոգին իշխանությունը դրվեցավ եկեղեցին ինչպես գիտենք այս մեկը թե մինչև սատանային վերջնական բադիժը եկեղեցին դիրելու վիճակի մեջ է եթե նայես առաքյալներուն կորձերուն բնավ դգար եւ գոդրված իշխանությամբ չաբրեցան Բողոսին օրինակը կորցածելով կամ նույնիսկ եթե կորց առաքելոց 2-ին 4 նայես գսե առաքյալներուն վախը ժողով իջած էր ժողովրդի վրա, որովհետև իրենց ցերկով ինչ հրաշքներ կկատարվին։ Ուրեմն սատանան դգար վիճակի մեջ էր եւ գանչված է այդ գոդրված վիճակի մեջ լալու, որովհետև Աստվածաշունչը շատ հստակ գսե Գողոսացից 2-ի մեջ 3:13-14 գսե Աստված խայդարա գրավ սատանան խաչին վրա եւ մեր թեմ արցակված վճիրը գոդրեց եւ խայդարակ եւ օրորավ սատանան ասել գուզե մեր կյանքին մեջ խայդարա գրավ։ Այսինքն ես այսօր իբրև Քրիստոսի զավակ Գրնամ ապրիլ այդ իշխանության կյանքը հիվանդության, դգարության եւ մահվան թեմ ճիշտ է որ վերջնական հաղթանակը պիտի կա եւ որ Քրիստոս վերադառնա, բայց մինչ այդ եկեղեցին փնավ երբեք չեկանչված դգար կամ վախի վիճակի մեջ ապրելու։ Նույնիսկ եւ մանավանդ այսպիսի օրերու մեջ, բادرազմի ցայներու մեջ, կամ կոവിഡ്ի ժամանակ, կամ ուրիշ համաճարակի ժամանակ, ինչպես գիտենք նաեւ Հիսուսը այո այս բաները պիտի լսեք Բիդիլան, փաստադի դակավ ինչի նշանակեր, որ աշխարհի վերջն է, ըստ իրականության մեջ, որ դակավին քարոզչության կորձը պետք է ամփոխանա, ապա պիտի աշխարհի վերջ։ Ուրեմն մինչ այս բոլոր չարությունները կտեսնենք, եկեղեցին ամփոխությամբ զինված է, ասոնց թեմ, որբեսի գադարելաբես կորձը, այն կորձը, որ Աստված կանչեց։ Եվ ինչու կտեսնես, այդ թեր հիմա
Հիմակվա ժամանակ ֆիզիկական չէ այդքան չարչարանք, ինչքան որ առաջ քրիստոնյաները գվարեին որպես հաջիկ լույս գայսրին ժամանակ։ Այդ ժամանակ որ գայրեին, գծեծեին, գփանդարգեին, այդ ժամանակ էր արդեն որ Աստծո գործը ամենաշատ հրաշքով դարածվեցավ։ Ուրեմն շատ մը բաներ կան, որոնք սատանային չեն դրված մեր վրա իբրև իշխանություն, եւ մենք արդոնած ենք, որ սատանան իշխանություն ունենա եւ մեզ գիզե այդ բաներով, թե բեր Աստված չի արդոնած։ Մեր աստու եւ օրինակ կուզեմ դալ մեր քանքադը մեր աստուծո հերանալը շատ մը բաներու թուր կփանա մեր կյանքի մեջ որ իբրև հավատացյալ ես գանչված եմ ադոր վրա լալու դիրելու ինչպես Աստվածը սավ Եվային բայց իբրև հագարակ որ գանչված եմ այդ իշխանության մեջ չեմ ապրիր գարձիս այդ իշխանությունը գաբրիմ թակավորի զավակն որ աղքատի պես կաբրի որ չի գիտեր իր իշխանությունը ուրեմն հոս կրեստես որ Մովսես կուկա եւ խղճալով գաղոթե Աստուծո եւ Աստված գսե 8-րդ համարի մեջ թվոց 21:8 եւ դերը ըսավ Մովսեսին քեզի գիզող օծ մշինե եւ զանիգա ցողիմը վրաթիր ով որ օծեն խածվի անոր թողնայի եւ աբրի եւ Մովսես բղնցե օծ մշինեց եւ զանիգա ցողիմը վրա դրավ երբ որ մարդը օծեն գխածնվեր օծը գխածներ մարդը ու մարդը բղնցե օծին գնայր անմիջապես գարող չանար Հիշենք այստեղ, որ Աստված գխոսի Քրիստոսի մեջ է մեր ամբողջությունը։ Ուրեմն եւ վերադառնանք այդ համարին, որը սկիզբը խոսեցա, Հիսուս Նիկոդեմոսին ասա մարդ ինչպես օծը բղինցե օծը բարձրացվեցավ անաբադին մեջ, այնպես մարդու որդին պիտի բարձրացվի անաբադի մեր կյանքերու մեջ եւ այդպես է բրգությունը։ Նախ եւ առաջ կուզեմ այդ ցողը հрьяաներուն կով կնշանակեր ցողեն գախվածը, ցողեն խաչվածը ամենացած ցավալի բադիժն էր որ գուտային ոչրակորձներուն Հիսուս խաչին վրա խաչվեցավ իբրև ամենացած ոչրակորձի բաժամիջոցի ցևով որբեսի հрьяաներուն հայտնի ելար որ իրենք անարգեցին եւ իրենք իբրև հանցակորձ հանեցին հոն ան որ եկած էր իրենք բրգելու եւ Աստվածաշունչը մեզի գսե հստակորեն երկրորդ Կորինթացիս 5:21-ի մեջ գսե Հիսուս որ մեղք չեր ջանցած, ինք ոչ թե մեղք ջանցավ, մեղք դարձավ, էսի համար գսե։ Հա, անգլերեն գսե he who knew no sin became sin։ Այսինքն դարձավ մեղք, այսինքն ամենացած ոչրակորձի կերբարը արավ, խաչվեցավ այդ անիծված փայդեն, որտեղ գսե անիծված է ան, որ փայդեն կգախվի գսե։ Հрьяաները այդպես կհասկանային։ Ուրեմն Հիսուս դարձավ այդ անեծքը մեզի համար Մարդ կսին շոքինգ բամը գսես, այո շոքինգ բամն է, որովհետև Հիսուս դարձավ այդ անեծքը, ինք որ բնավ մեղք չուներ, սրբությունն էր ինքը։ Դարձավ այդ անեծքը, որբեսի ես եւ դու Աստծո արդարությունը գոչվենք։ Ես մեղավորս գոչվիմ Քրիստոսի արդարությունը։ Բողոս մեղավորը դառնա Քրիստոսի արդարությունը։ Ուրեմն Աստված ցույց տվա, որ ինչպես պիտի վերագանքներ մարդը։ Հիմա այս մարդը օծեն հիվանդություն ստացավ, մեռնելու աստիճան ցավը ստացավ։ Այս մարդը քնած Մովսեսին կո հաջիս աղոթե փամմր ես չեմ ուզեր մեռնել։ Եվ փոխանակ Աստված աղոթելու ցև մը դա իրենց։ Մեկ շատ բարձ լուծումը տվավ իրենց։ Չսավ զոհ մրեք, չսավ երկար աղոթ կրեք, չսավ ձունգի քալեցեք մինչև այսինչ դեղը Եվ ես պիտի խղճամ ցեզի, ցեր մոտ գլուխի վրա մոխիր թափեցեք, ինչպես հрьяաները գնային, մազերնիդ ածիլեցեք, լացեք, ասավ դարձեք, նայեցեք այդ օծին։ Գիզ բղինցե օծին, այդ բանը, որ քու վրա իշխանություն ուներ խածնելու, ինչ օծին պիտի նային։ Օծը կներկայացներ անեծքը, կներկայացներ ցավը, կներկայացներ հիվանդությունը, որ քու վրա իշխանություն ունի։ Եվ գսե, դարձիր անոր որ քեզի համար դարձավ այդ անեծքը, աչքերովդ նայե իրեն։ Եվ 5 դարանի մեջ աբաշխարել բառը, որ գործածվեր Եբրայերենի մեջ շատ քեղեցիկ բան կներկայացնի, կնշանակի դառնալ, վերադառնալ, turn back, վերադառնալ, այսինքն ետ դառնալ, եւ նաեւ կնշանակի զղջում սկալ քեշ այդ վիճակին համար, որում մեջ ես եմ այդ ներգա վիճակին համար, բառերը որ գործածեն շուվ Եվ նահամ երկու տեսակ բառ կա որ կորցածված են Աստծո համար եւ գսե գնշանակի ուրեմն ետ դառնալ գնշանակի վադսկալ վիճակի համար եւ անգլերեն կսեն regret այսինքն երանի չնեի ես այսպես սկացում ունենալ Զղջալ եւ նոր գդագարանի մեջ
աբաշխարել կամ զղջալ բառը կներկայացնի մետանոյա բառեն գուկա եւ կնշանակի ուրիշ ցևով մտածել հոդած փդած մտածելու ցևը յետև ցկել եւ նորոգվել եւ նաեւ գսի անգլերեն reconsider այսինքն վերամտածել արդյոք այս է ցևը որ ես կուզեմ ապրիլ ուրեմն Աստված եւ որ ասավ ժողովուրդ Մովսեսին որ թող դառնան եւ մեկ հատալ նային այդ օծին ինչու պիտի նային որտեվ օծը կներկայացներ այդ իշխանությունը որ իրենց վրա գար այլևս վնասազերծված իրավունք է գդրված գոդրված խայդարակված խաչին վրա դրված էր եթե արդյոք մեկ հատ նայենք Գողոսացիս 2-ի մեջ նորեն արդեն սկսա ներշնչվելու հասնիտով ես ուրեմն Գողոսացիս 2:13-14 որովհետեւ լավ հասկանանք ունգընտիրները լավ հասկանան Okay Քրիստոսի հետ ուրեմն Colossians 2:13 2:13 Քրիստոսի հետ Աստված մեզ ալգենտանացուց արդեն ցանկի գոչեց արդեն ուրեմն գադարված կորձի մասին կխոսի որ ես պետք է այսօր ընդունիմ քանի դուք հոգեորապես մեռած էիք ինչպես Իսրայելի ժողովուրդը ծեր մեղքերուն պատճառով որովհետև անթլպատ հեթանոսներ էիք անթլպատ հрьяաները գտլպատեին եւ ով որ անթլպատ լար ժողովրդին մաս չեր գազմեր Եվ մենք կսե այսօր Քրիստոսով մեր սրդերը թլփատեցինք, այսինքն մեր սրդերը նորոգեցինք Հիսուսի պատգանելու նշանը արինք։ Ես կպատգանիմ։ Ուրեմն առաջ կսե դուք անթլփատ հեթանոս եք։ Այո, Աստված ներեց մեր բոլոր հանցանքները եւ իր իշխանությամբ չնչեց, այսինքն cancel-ըրավ, զանցրավ մեր օրինազանցության համար, մեր պատճառով։ Մեզի թեմ արձակված թադաբարդության վճիրը, ինչպես զայն խաչապայդին կամելով ցևը որ Աստված դվար արավ այդ վճիրը ահավոր իշխանությունը որ ճշտամին ուներ մեր թեմը հիվանդության գզելու ցավցնելու ամփոստանելու եւ խաչին կամեց անեցք դառնալով Քրիստոս անեցք դառնալով որբեսի դու եւ ես Աստուծո արդարությունը դառնանք այսպիսով անիգա զինաթափ արավ այսինքն զենքեր արավ բարբեց քանթեց Տշնամին վրայեն զինաթափը ոգեղեն աշխարհի իշխանությունները եւ բեդությունները սատանայի ամենաբարձր աստիճանը քանթեց հայտնաբես խայդարագելով եւ բարդության մատնելով զանոն Քրիստոսի ցերկով ուր անոր հարության ադեն ուրեմն խաչի վրա թադաբարդությունը գոդրեց եւ սատանան ուրախացավ գարդես որ վերջացուց Քրիստոսը եւ հարության ժամանակ ցույց տվավ իր զորությունը Եվ խայդարագեց անոր ամբողջ ծրագիրը։ Խայդարագեց, ուրեմն այսօրի ոտուն գլսես այս մեկը, հա? Տուն որ Աստծո զավակես եւ Քրիստոսը կփնտրես քո կյանքիդ մեջ։ Ինչ կսես ասբատկամը քեզ։ Գսե որ տուն իրավունք ունիս ճանչնալու, որ Քրիստոսի մեջ կա Աստծո ամբողջությունը։ Եվ թե տուն Քրիստոսով արի տունիս այսօր Քրիստը սիվը դարձնելու այդ անցին, որ գադարողն է այդ գադարյալ բժշկության, ոչ միայն մարմինիդ բժշկության Սկացումներոդ բժշկության, միտքիդ բժշկության, ցանկիդ նորոգության, որ միայն Քրիստոսի անձին հետ հաշտվելով կարելի է, ոչ փողոքելով, ոչ Աստծո մեջ թարնացած ցանկ ապրելով։ Եվ այստեղ գուզեմ նաև ցեզի մեկ հատ մարգարեություն անալ Զաքարիա 12:10, շատ գեղեցիկ այս մեկը, որ գխոսի նորեն Հիսուսի մասին, բայց նաև գխոսի հավանաբար քալիկ մարգարեության մասին, գխոսի վերջին ժամանակներու մասին, լալիկ բادرազմի մասին, եւ գսե հոն գխոսի վիճակի մասին, որ Իսրայելի ժողովուրդը շրջափակված պիտի լա բادرազմի միջոցով եւ գսե որ երկիրները պիտի կան իր թեմ եւ գսե հոն գսե այս ժողովուրդը որ վախի եւ ցավի մեջ է եւ գսկա որ պիտի գործանվի գսե պիտի թարնան գսե պիտի նային ինձի անոր որ խոցեցին եւ պիտի սկան գսե ինչպես մեկը գսկա իր միածին զավակը գործընծնելուն համար Ինչ քեղեցիկ մարգարեություն Գնաս երևակայել ինչ քեղեցիկ ցևով հոս կհայտնե որ երբ որ ժողովուրդը դառնա իր խոցած անցին հոն գսե ինք պիտի նորոգվի մեկ հատ բանամաս մեկը մեկ այստեղ ճշտում բիդենեմ այս թարգմանության մեջ փոքր սխալ մը կա որ զիրենք խոցողին գսե իրականությունը այստեղ խոսի զիրենք խոցածին այն անձը որոնք իրենք խոցեցին Աստված մեզ խոցողը Աստված չէ եւ բնակիրի մեջ նա այսպես կգարտացվի
Դավիթի դան վրա եւ Երուսաղեմի բնակիչներուն վրա շնորհքի եւ աղոթքի հոգին պիտի թափեմ։ Եվ անոնք իրենց խոցածին, այսինքն իրենց վիրավորածին պիտի նային եւ անոր վրա մեկ հատիկ զավակի համար ողբալու բես պիտի ողբան, ադոր վրա անտրանիկ զավակի վրա ցավելու բես պիտի ցավին։ Այսինքն ճիշտ ինչպես հայրը ցավեցավ որդին դալու համար, նաեւ պիտի ցավին անոնք նայելով իրենք որուն խոցեցին Քրիստոսը խոցեցին խաչի վրա իրեն նայելով իրենք պիտի սկան այդ ողբը ինչ այդ ողբը ցավը այդ ապաշխարության ցավն է այդ ցավն է որ դեր ես չեմ ուզեր առանց քեզի ապրել ես քու սիրտդ վշտացուցի ես իմ մեղքից ծանրությունը կհասկնամ եւ ես քեզի կդառնամ եւ ճիշտ այդ ցավը անելով ըթուն Քրիստոս Քրիստոս բարձրացած քու կյանքիդ մեջ եւ կսկսես ապրել հաշտության բժշկությունը Ամեն։ անգլերեն գսեն reconciliation Ասիգա ասեգուզես որ անհադ անսա գտարնա Հիսուսին գտնի որ ինքը մեղավոր է հոն է որ ինքզինքը ապոչ այությամբ հանցավոր կսկա որ Այո, գսկա իր մեղքին ծանրությունը, բայց միաժամանակ շատ քեղեցիկ ցեվով գսկա ընդունված մեկ անգամ են։ այո Եվ շատ անգամ եթե հարցնես մարդոց, որոնք սիրդենին Հիսուսի հանձնեցին, ինչ սկացին, սկացին մեղքերուն ծանրությունը, ինչպես խաչի մոտ երկը գա որ գերքենք, սկացի մեղքերից ծանրություն, ընկա այն ժամանակ խաչյալին ոտքին տակ եւ այնտեղ կդա իմ խաղաղությունը, ուրախությունս։ Աստված չի կարող որ մադը տնե վերքից վրա, մեղքից վրա, որ թուն ասան գրիր, բայց Սուրբ Հոգին գարտնցնե իմ սիրտս որ ես ճանչնամ մեղքին ծանրությունը եւ ադով կամ խաչյալինքով գտնեմ իմ հաշտությունս, ճանչնամ որ ինքն է հաշտությունս, հաղթությունս եւ բժշկությունս։ Եվ Պողոս Արաքյալ Գորընթացներուն նամակի մեջ 5-րդ գլուխի մեջ կսե որ Աստված մեզ հաշտեցուց իրեն հետ։ Ապա 5-րդ գլուխը ասոր մասին գխոսի կսե մեզ ես ոչրակորձս հաշտվեցա Աստծո հետ կսե։ Եվ նաեւ մեզի Աստված տվավ ծառայությունը որ ուրիշները հաշտությամբ բերեմ Աստծո հետ։ Անգլերեն կսե ministry of reconciliation, այսինքն ինձ դվավ ճաշտոմը, որ ես մարտիկ հաշտության բերեմ Աստծո հետ։ Ես որ այսօր ընդունվեցա Հիսուսին, ես բարդականություն ունիմ։ Աստծո երեսը դալու մարդոց։ Երթալու մարդիկ հաշտությամբ բերելու Աստծո հետ։ Ներկայացնելու այն անձը, որ զիս ներեց, բժշկեց, մաքրեց։ Ես այսօր ինչու խաղաղությամբ գնամ Աստծո խոսի։ Ես գիտեմ, որ Աստծո կով պիտի երթամ։ Ոչ թե որտեղ լավ մեկնեմ, բայց որովհետև ընդունեցի իր փրկության կորձը։ Ջանցա որ այս օծը որ ցանկիս մեջ եկած է քանտելու եւ ինքը իր չարությունը բիդի ընե։ Ադոր թիմացունիմ լավակույն բժշկություն, լավակույն անտիդոտը Քրիստոսի վերջացած գադարած կորձը խաչին վրա։ Եվ այդ խաչով խայդարակված է ճշնամին, քանտված է իր իշխանությունին ցանկիս մեջ եւ իրեն դառնալով Եսու գաբրիմ այդ օր անուշությունը։ Որովհետև Հիսուսը ասավ ես եկա ցանկ տալու եւ ցանկի վրա ցանկ տալու։ Եվ Աստված չղրգեց իր որդին, որ թադե, այլ որբեսի փրկե։ Այո, փրկած ժամանակ պիտի թադե մեղքը, պիտի հայտնե մեղքը, բայց ինձի մեղքին վեր պիտի հանե։ Ինձի մեղքին պիտի անչադե, պիտի լվազիս եւ ջերմագնե, ինչպես ցյունը ջերմագ է։ Ամեն։ ամեն քիդես հարցում ունիմ անշուշտ փագակիցի մեջ դու գալ Բեյրութեն եղած եք եւ տեղարաներուն վրա գտնեն ասանք օծի նշանը ադիկա գխորտանշեր կամ ինչն է որ ծրած են իրենք մենք գիտենք որ անդեղ Լավ հարցում է։ հերոյեն գտնենք հոն տեղարան մագա Ինձի գծվի որ պետք է նույն բادمուչյանից գաբ ունենա, այսպես գծվի, բայց չեմ հաստատած, չեմ մտածած իրականության մեջ, բայց շատ դրամապանական է որ այդ բادمուչյանից գաբ ունենա, որովհետև ճիշտ այդ նշանն է։ այո լավ քերեցիկ բացատրություններ էին աստեցիկ բացատրություններ էին ճշմարիտ աստծո խոսքեն միակ թե ես հարցումը գուզեմ հոսարցնել օրինակի համար Տեր Հիսուս Քրիստոս խաչին վրա եւ իր հարությունով անեցկը մարդուն անեցկը արավ Այո, բայց հում վերջացավ օրինակի համար միտքս բարձեմ կան սերնդական անեցքներ այո, սերունդները եկած որ այսօր գաստեն զավագին վրա տորնիկներուն վրա կտեսնաս անցեր օրինակի համար շատ premature շատ գանուխ մահացած են սրտի հիվանդությունով անցեր կան որ օրինակի համար չեն ամուսնացած անցեր կան տարբեր բայց Հիսուսը այդ անեցքին մասին ալ գխոսի եթե այդ այո, շատ անեցքը գեղեցիկ է հարցումը։ այդ Շատ գեղեցիկ է հարցումը եւ շատ ճշմարիտ է հարցումը, որովհետեւ նախ ինչ բաժարով անեցիկ գուկա, ուրդեղեն գուկա չենք կնար միշտ գիտնալ,
Ադենադեն կբացատրվի մեզի հայտնությամբ, բայց միշտ չի բացատրվի։ Ադեմ օրինակ եւ որ մեկը գույր ծնած է եւ Հիսուսին կսեն որ որում մեղքն է որ այսպես եղած է։ Եվ Հիսուս շատ չի դարվիր բացատրությամբ։ Ավելի կդարվի սելուտի ասով Աստված պիտի բարավորվի։ Սերգուզեմ որ այո անեցքը մարդուն գոդրված ինքնության հետ կապված բան մնե որ սբրտած է, ի վերջո նույնիսկ մեռնիլը անեցքի հետ կապված է, չէ, որովհետեւ մարդ չեր կանչված մեռնելու։ Հիվանդությունը բնավ գոյություն պետք չէ ունենալ մարդու մեջ։ Ուրեմն որոշ բաներ կա, որոնք դակավին գաշխարին աշխարհի մեջ, լա սրընտական ցևով, generational, լա ոչ սրընտական ցևով, բարձրապես մարդուն դգարության մեջ են ադով խայտելու գաշխարի։ Բայց Պողոս Սարակյան նաև գսե ուր է մահկու խայտոցդ, ուր է մահկու զորությունդ։ Սերգուզեմ որ անգախ ինչ է բաժար անեցքին կալուն, աղոթելու եւ Աստուծո քալու ցևը մեկ է եւ լուծումը մեկ է։ Այսինքն չկա մեծ անեցք եւ փոքր անեցք կա եւ իշխանություն կա։ Հիսուս եւ որ թիվահարմը պիտի արցակեր մեկ ցևով գաղոթեր, իշխանությունը գահիդներ։ Երկար աղոթներ չերներ, ոչ թե երկար աղոթքը սխալ է ասելով, բայց որովհետեւ Հիսուս հոն աղոթելու պետք չէր սկար իշխանությամբ կխոսեր, որովհետեւ ինք աղոթքի ցանկով սորված էր իշխանություն կործածել։ Մենք պետք է Աստուծո հետ մտերիմ լալով, Աստուծո հետ մտերմանալով Աստծո սիրտը ճանչնանք, հասկանանք որ նախ ինչ ալբանի անցնենք մեզի հետ է, երկու հոնդեղ մեր իշխանությունը սորվին կործածել, որովհետեւ եւ որ քանք անեցքի թիմած, ինչ պատճառով լա generational, այսինքն սերընտական, կամ լա ոչ սերընտական, փամը պատահեցավ ինձի, իմ աղոթելու ցևս նույն ըլլա։ Չլա հանգարց այդ անեցքներուն վիճակի մեջ ես Աստուծո վերակրեմ այդ անեցքը կամ թշնամությունը եւ սկսեմ աղոթելու ցևումը, որ Հիսուս մերժած է։ Ինչը սերգուզեմ աղոթելու ցևումը, որ Հիսուս մերժած է, Հիսուս մեզի տված է այդ իշխանությունը։ Ես պետք չունիմ իշխանություն նորեն խնդրելու, ես պետք ունիմ ճանչնալու այդ իշխանությունը։ Ես պետք ունիմ ցևերու թիմելու որ անեցքը գոդրվի, ես պետք ունիմ հավատքովս ճանչնալու, որ Քրիստոս այս անեցքեն վեր է եւ Քրիստոս գոդրեց անեցքը։ Ուրեմն, այո Քրիստոս գոդրեց անեցքին իշխանությունը, հագարակ ադոր մեր կյանքի մեջ մեր գոդրված ինքնության բաժարով գտեսնենք սբրտած բաներ, որոնք գուքան անելու եւ Աստված գսե ինչեւ վերջին օրը այսպես բաներ պիտի լան, բայց գսե ադոնց թիմած ես ցեզ գզորացնեմ, որբեսի դուք աբրիկ հաղթության կյանքը։ Եվ ինչպես կնամ այսպես, եթե մեկ օրինակով բարձեմ, օրինակ Բողոսին կյանքը ար։ Շարունակ խոշտանկված ենք կսե, շարունակ ձեծ գուտենք, շարունակ փանդեր գնեդվինք, բայց գսե հագարակ այս բոլոր բաներուն եւ ինք հիվանդության է անցավ, ցավ ունեցավ մարմինի մեջ եւ խնդրեց Աստուծո մե որ հերացնի այդ մեկը։ Բայց գրեսես եւ որ իր նամակները կգրե, մեկը կգրե որ միշտ հաշտության մեջ է Աստուծո հետ, միշտ ինքն է քաչալերով, շատ անգամ փանդեն կրելով, միշտ ինքն է որ հաղթության խոսք կխոսի, մեկ դերմը գխոսի իր վախին մասին, մեկ դերմը գխոսի իր զորության մասին, գսե Քրիստոսով ամեն բանի կարող եմ, այսինքն դգարությունը արգելք չէ։ Ոչ ալ անեցքը, ոչ ալ հիվանդությունը, որ ես գարենամ Աստծո երեսը փնտրել։ Եվ որ փնտրեմ այդ երեսը, չեմ գնալ ասել ինչպես ամեն անգամ գլա, բայց գնամ ասել ինչ է ցևը Աստուծո քալու։ Ամեն անգամ որ աղոթեմ չէ որ ես բժշկություն տեսած եմ, բայց ամեն անգամ գուկամ նույն իշխանությամբ աղոթելու։ Բադահաձե որ աղոթեմ եւ անձնական հիվանդության համար կամ ուրիշի համար եւ բնավ չդեստեմ բժշկություն ուզած սեվովս բայց ուրիշ անգամ եղած է որ աղոթեմ ընտանիքի համար եւ օրինակ գին մգար որ մահվանան գողնին վրան էր եւ ոսկորները գերեվեին ամբողջ մարմինին եւ ամեն բժիշկը սած էր որ այս գինը պիտի երթա եւ ես դիրոջ մել ասեցի որ այս գինը պիտի լավանա սկացի եւ դեսա այս մարմինի վրա լույս տեսա եւ խոսեցա կասկած ունեցա որ դեսա բայց խոսեցա խոսած ժամանակը սկացի իշխանությունը խոսած եւ այս գինը այսօր գվազե եւ այս գինը գադարյալ առողջության մեջ է կոവിഡ്ի ժամանակ խողովակներով գապված էր եւ ուղղակի մահվան շունչը գար վրան բայց եւ որ սկացի որ Աստված ինչ իշխանությամբ կուզեր աղոթեի հագարակ որ ես այդ բժիշկեն հերացային արած ես սա դեր այս գինը պատրաստի որ պիտի մահանա իմ հոգիս մեջ ուրիշ ցայն մգար Ալլա անեցք ալլա հիվանդություն բադասխանը մեկ էր Քրիստոսի դրված իշխանությամբ խոսիլ այս մարդուն Եվ դալ այդ հույս այս մարդուն, մինչև վերջին շունչ այդ վստահությամբ խոսիլ։ Եվ մանավանդ առաջին հերթին ես պիտի ասեմ, մեր սիրտը Աստուծո հետ հաշտ պահել, բնավ չարդոնել, որ մեր կյանքին մեջ բարձրանա քանքադի եւ փողոքի ցայնը, որտեղ ադիգա մեր սիրտը կթշնամացնի Աստծո դեմ, գցավցնի Աստծո սիրտը։ Okay. Հիմա դու նսիր, որովհետև քիծար ինչպես վիդեոթես, բայց քիտնարի դարաճ, որ դերոճը դված իշխանությունով հանդարտ, պետք է չնչունից բորալ գանչել, պիտի հրամայես հիվանդությունը պիտի սաստես, բայց եթե դերը քեզի չծծներ և չի հայտներ ադիգա, դու նորեն պիտի ացևով աղոթեիր,
Այո, ասեմ ինչու համար։ Որովհետև նախ եւ առաջ Հիսուս եկեղեցին գճանցնե, որ երբ որ Սուրբ Հոգին քա գսե, դուք երկինքեն զորություն պիտի ստանաք գսե։ Եվ Մարգոս 16-ի մեջ կհիշեցնե, որ բոլոր անոնք, որոնք ինձ կհավատան, հետևյալ նշաններով հայտնի պիտի ըլլան։ Անձանոթ լեզուներ պիտի խոսին, թևերը դուրս պիտի հանեն։ Եթե մահացություն խմեն, պիտի չվնասվին։ Եթե օծը խայտե, պիտի չվնասվին։ Ուրեմն ասել է, որ եկեղեցին ընդհանրապես եկեղեցին գանչված է Աստուծո կորձը ընելու եւ նույն իշխանությունը թափած է նման եկեղեցին վրա։ Օրինակ, գսե Հովանես 14:12-ի մեջ գսե որ անոնք որոնք ինձ կհավատան, Մ, պիտի ունեն իմ կորձս եւ ավելին։ Ինչպես ավելին։ Որովհետեւ ես հորս կով պիտի երթամ, այսինքն ժամանակը կարճ էր, բայց եկեղեցին իբրև ընդհանրությունը, եկեղեցին իբրև մարդիկ պիտի ունեն Աստուծո կորձը նույն իշխանությամբ, ինչպես պիտի ունեին, եթե իշխանություն չունենային։ Ուրեմն, այո, ճիշտ է, որ Աստված գհայտնե հիվանդության բժշկության մասին հայտնությամբ, բայց շատ անգամ չի հայտներ եւ այդ չրած ժամանակ ակնկալի որ ես հավատքով քալեմ։ Ամեն։ Այսինքն ես իմ սկացումներս հնազանդեցնեմ, գասկածներս հնազանդեցնեմ, որտեղ օրինակի համար շատ չեմ ուզեր նյութերը ուրիշ տեղ դանիր, բայց երկրորդ Կորինթացիս 10-ի մեջ գսե որ մեր բادرազմի զենքերը մարդկային մարմնավոր զենքեր չեն գսե, մենք մեր միտքերը հբարդացած, ըմփոստացած միտքերը կհնազանդեցնենք, ով կհնազանդեցնե, ես Քրիստոսի կհնազանդեցնեմ։ Մ, Քերի գնեմ, որովհետև ես շատ միտքեր ունիմ, որոնք սխալ են։ մ, Բոլորս ունենք, բայց իմ պատասխանատվությունս է այդ միտքերը հնազանդությամբ բերելու Քրիստոսի։ Այսինքն, եթե Աստծո խոսքը բամը գսե ինձի, եւ ոսի մսկացումներս ինձի երկեն, դարիներու պատմություն կպատմեն, որ ասի չի փոխվել, որովհետև այս մեղք ունիս, որովհետև Աստված չի սիրել, որովհետև Աստված հագարակ է քեզ, այս միտքերը պետք է հնազանդեցնեմ խոսքին։ Եվ այդ մեկը Աստծո կորձը չէ, իմ կորձս է։ Եվ որ ես այդ կորձը հանցն կառնեմ, կդեսնեմ հավատքս, կսկսի կորձել։ Իշխանությունը դրված է, բայց իշխանությունը առաջին օրեն չէ որ կդեսնեմ մերելին հարություն գուտա ինչու համար, որովհետև մարզվելու պետք ունիմ իշխանության մեջ։ Բողոս Արաքյալ առաջին օրեն չէր որ հրաշքներ կործեց։ Գսեն որ 13 տարի վերջ էր առաջին հրաշքը իր ապաշխարել են ինչու համար, շինության գնաց։ մ, Գնաց Աստուծո ներկայությունը փնտրելու եւ ինչ կփնտրեր իշխանությունը ջանցավ, իշխանությունը զորացավ, հավատքը ջանցավ, հավատքը ունիս եւ որ Հիսուս կընդունիս, նույն հավատքը որ փրկություն պիտի դա, նույն հավատքը որ բժշկություն պիտի դա, բայց իշխանությունը զգաճի, ինչքան կմոդենամ, ինչքան կմարզվիմ, ինչքան կգարթամ, ինչքան կհաշտվիմ Քրիստոսի հետ։ Ամեն։ Մարդիկ կան, որ ավելին կուզեն, ասածից պես ավելի կուզեն այդ մոդեռնությունը, մեկ օրը մյուսը չլարած հոգևոր կյանքի հասունությունը, մոդեռնությունը քիչ-քիչ կլա։ Գիտես, բայց մենուն ադեն ալ մարդիկ ալ կան ճիշտ հագարակը ապատվելի, որ ամեն ինչ գիտեն, խոսքը գիտեն, բայց կսեն որ նո, ասոնք ասպաները հատուկ սուրբերու համար է, կամ գանչվածներու համար է։ Ես չեմ գնար, անգարելի է իմ կորձիս մեջ, իմ դբրոցիս մեջ, չեմ գնար սուտ չխապել, չեմ գնար եւ անոր համար ինքնին կհավատացնեն, որ ասիկա իրենց համար դրված չէ։ Այո, եւ Ասիկա ես մինակ ուզեմ ասել եք, առաքյալներուն է կամ սուրբերուն է։ եւ այս անձը արդեն որոշած է որ Սուրբ Օգին չի գնարնել։ Եվ ուրեմն ասիկը ցաներ է, բայց իրականությունն է այս անձը այս անձը հավանաբար երբ աղոթե անգամ իր աղոթե ցևով որ ակնկալություն չունի։ Բիլիսե որ դերթուն բժիշկ ես, բայց ինք բնավ բիլի չսպասե որ բժշկվի։ Որովհետև դերթուն բժիշկ ես, բայց տուն չես ուզեր, բայց բժշկություն ինձ համար չէ, բայց պետք է երկար աղոթեմ, բայց պետք է ավելի լավ մարդիկ բժշկվեն ինձ մի առաջ։ Միլիոն տեսակ գրոնական խաղապարներ կգնանալ, որ մենք շինած գլանք, ավանդությունը շինած գլա, սերունդներով շինած գլանք, եւ adonk ավելի կարեւոր կտասեն կարծես, քան խոսքին ասած է։ Մեկ հատ ասոր համացեն համար մտող բերեմ, եկե ես բերանս կկոչեմ։ Մ, Աստված ասես չի խոսիր։ Իր խոսքի մեջ կսե Քրիստոս է բժշկությունը, Քրիստոսի մեջ է բժշկությունը, Քրիստոսով բժշկվեցանք, եւ ես իրեն ջանչնալով ես այդ բժշկությունը գաբրիմ ամեն օր։ Եզրափակելու համար այսօրվա զրույցը ինչ բարձ է, ինչպես որ ասել պետքություն չունի կերկարաոթելու, պետքություն չունի նույնիսկ գիտություն շատ ունենալու, բարձրապես մեր խոնարհությունն է եւ մերին հանձնվելն է Հիսուսին եւ ոնե որ կսկսի մեր հոգեվոր ցանկի ճամփորդությունը։ Ամեն, ամեն Ամեն։ Աստված բնավ դժվար չէ հասկանալ, բայց եթե փորձենք միտքով հասկանալ, անկարելի է ինք հասկանալ։ Եթե հոգիով Աստված փնտրենք, Աստված պիտի գտնենք, որովհետև Աստվածաշունչը մեզ գսե Հովանես 4-ի մեջ գսե հայրը կփնտրե հոգիով ճշմարիտ երկրպագուներ, անոնք որոնք հոգիով եւ ճշմարտությամբ զին կբաշխեն։ Ուրեմն սեր գուզե որ Աստված ինք արդեն կփնտրե քեզ, գուզե գուգյանքդ լեցնել
Եվ Աստված չի դժվարացներ պատմությունը։ Աստված շատ հստակ խոսած է, բայց նաև հստակ է, որ իմ իմաստությամբ, իմ կարողություններովս չէ, որ Աստված պիտի գտնեմ։ Աստուծո սիրտս բանալով վստահ Աստված պիտի գտնեմ։ Ամենահզոր, ամենակարող Աստվածը լալով տակավին մարդը ինչը որ գհիշես կամ մարդու որդին անոր թուն ինձ օգնե մարդը ինչը որ Սամոս 8-ի մեջ, այո, այո, այո այսինքն ակն հզոր Աստվածը լալով տակավին ինքը իր ամեն բան գցկդի ընե որ իր զավակը իրեն դարձնե այո, 100%։ Եվ եւ ամեն ինչ կփորձե անել, որ սուդերեն կանթե, ազատագրե, բժշկե, որբեսի ուրախությամբ, խաղաղությամբ դերը ճաշտե։ Եվ ես մենք կբաշխենք դերը, բայց ըստ չէ որ մեր կյանքը թյուրին է։ Եվ ամեն մեկս խաչեր կշարգենք մեր կյանքին վրա, բայց դերոջը հետ քալելով ադիկա չեն գսկարա ծառությունը, որովհետև Հիսուսը ինքը գշալգե մեզի համար։ Ամեն։ Ամեն։ Այո, Արդյոք կուզեիք աղոտ կողմը վերջացնել։ շատ սիրով, շատ սիրով։ Տեր Հիսուս, ես քո ներկայությանդ ճշմարտությունը եւ քո ներկայությանդ խաղաղությունը կհրճագեմ լսողներուն վրա։ Տեր քո խոսքդ կսե որ փնդրեը պիտի գտնես եւ մենք այսօր մեր հոգիով քո արժեվդ կուքանք։ Մեր կյանքին դուրս կտնենք ամեն սկացում, որ քեզ հետ չէ հաշտված եւ քեզի կդառնանք մեր նայվածքով, մեր սրտով, մեր մտքով, մեր հոգիով եւ անգամ եւս քեզ կընդունենք։ Այո, դեր նույնիսկ եթե մենք ընդունած ենք քեզ, այսօր արիթն է որ մենք մեր սրտերը քեզի դարձնենք եւ փնտրենք քո դեմքդ։ Եվ քո խոսքդ կսե որ քո ներկայությունդ մեջ բժշկություն կա։ Չկա որևէ պայման, որոնց լուծում չունենա քո Սուրբ Հոգիդ։ Ամեն բանի դու կարող ես Տեր Հիսուս, եւ քո խոսքդ մեզի կհայտնի որ դու բարի ես եւ գադարյալ ես, եւ դու կհրջվիս մեզի ուրախություն տալով, մեզ օրնելով Հիսուսի անունով։ Ամեն։ Շատ շնորհակալ եմ Բադվելի, շնորհակալ եմ քուրերի եղբայրներ եւ պամուզուկադիպուչամ չլար մենք տեգնեմպեր ամիսն ենք եւ դարին պիտի ամբողջացնենք 2025 դարին թող եթե դերոջը հետ հաշտությունդ կորսնցած ես խաղաղությունդ կորսնցած ես եթե իր խոսքը գարտալու at ախորժակը պապակը ճունես այս բադկամը կհավատամ Հիսուսի անունով որ պիտի տպնա քուգին սրդիդ քո հոգիით եւ դարբերց է որ պիտի սկսես դերը ճաշտել հավատալ հաշտություն ունենալ եւ ինչ որ դերը սկսած է քու կյանքիդ մեջ ադիկա տուն անոր շարունակությունը պիտի տեսնաս ամեն Ամեն։ շատ շնորհակալ եմ Բադվերի դեր օրհն է Ամեն։